Վանաձորի 17-րդ դպրոցի աշակերտները Վանաձորի ավականու անդամ Արման Ափինյանի նախաձեռնությամբ այս հելեցին պաշտպանության նախարարության ենզորամաս, որտեղ ծանոթացան զինվորների առօրյային, նրանց օրակարգին, մարտավարական ունակություններին և մասնակցեցին ցուցադրական ելույթների։ Նման հանդիպումների 17-րդ դպրոցի աշակերտները հաճախակի են մասնակցում, դրանք նպաստում են հասարակություն հայրենիքի պաշտպան կապի ամրապնդմանը, նշեց Վանաձորի ավականու անդամ Արման Ափինյանը։ Նպատակը հենց նա է, որ այսօր մեր աշակերտներին, որոնք արդեն շեմին են, որ շուտով գնալու են ծառայության, ցանկալիա, որ իրենք ավելի մոտիկից ծանոթանան զինվորական կյանքին, ինչ է զինվոր լինելը, ինչ է զորանոցը, զորամասը, իր առօրյան։ Միջոցառում անցեկացում հասարակություն, դպրոց, բանակ, խորագրի ներքով և կրում է ռազմահայրենասիրական բնույթ, որի ընթացքում աշակերտները դաստիարակվում են հայեցի և ավելի լավ են գիտակցում հայրենիքի պաշտպանի դերը։ Ձեռնության շրջանակներում դաստիարակվում են երեխաները նրանց մեջ այս ազգասիրությունը, ազգին նվիրվածությունը, որ զինվորի կյանքը, զինվորի պատրաստվելու հետ պատրաստակամությունը, նրա պարապմունքը անգամ որ տեսնում են, ոգևորությունով են լցվում։ Ռազմահայրենասիրական դաստիարակությունը հայ ժողովրդի մեջ ծերմանվում է Մանուկ հասակից, որը զարգացվում և ամրապնդվում է դպրոցում։ Այդ ազգանը վերգործում անուրանալի է ուսուցիչների դերը, ուստի նման միջոցառման մասնակիցը չէր կարող չլինել նաև դպրոցի զինղեկը։ Աշակերտները իրենց տպավորությունները կիսում են ընտանիքում, կենթանի շփվում են զինվորի հետ, նրանց ապրելավոճի, զորանոցի հետ ծանոթանում, այդ ամենը իր մեծ դրական և դասիրակչական կարևորություն ունի և շնորհակալ ենք ընկեր Ափինյանից, որ կարողացավ կազմակերպի այս հանդիպումը զորամասի հրամանատարության զինվորների հետ։ Հրամանատարության էլ ենք շնորհակալ, որ իրենք ուղեկցեցին, ուղորթեցին մեզ, զինվորներն էլ կուրսանտները իրենց վարժանքներով նորից օրինակ դարձան մեր ապագա զինվորներին։ Բոլորիս էլ տվեց, որ մենք եկանք ծանոթացանք զինվորի առօրյային և այդպիսով մենք կարողանանք ավելի լավ, ավելի ճիշտ գնահատել զինվորի գործունեությունը գործը։ Հատկապես 12-րդ դասանցների համար էր կարևոր այսօր զորամաս այցը, որտեղ ինչպես գիտենք, արդեն նախազորակոչային տարիքում են գտնվում 12-րդ դասանցիները, և տեսան, ծանոթացան բանակի առօրյային, զինվորների առօրյային և ինչ-որ կերպ, թեկուս հոգեբանորեն, արդեն նախապատրաստվեցին բանակային կյանքին։ Եվ ամենամեծ նպատակը և գլխավոր նպատակը աշակերտների մեջ հայրենասիրական դաստիարակություն ձևավորելու և զարգացնելու հանգամանքն է դրված։